Բարև ձեզ, բարև ձեզ իմ ընկերներ։ Այսօր հունիսի 14-ն է 2020 թվական, ժամը 21:30, օրը կիրակի է եւ ինչպես արդեն կռահեցիք, Facebook-յան ուղիղ եթերում լայվաշարն է, ես Դավիթ Շեկոյանն եմ եւ սիրով այսօր 1 ժամ մի փոքր ավելի տրամադրելու եմ ձեզ, որպեսի հետաքրքիր, դիտարժան երկաշատ ժամանցային հաղորդում ստացվի, եւ այսօր ես ունեմ հյուր, ինչպես բոլոր լայվաշարերիս ընթացքում, այսօրվա իմ հյուրն է ժողովրդական երգիչ, նախագծի 4-րդ եթերաշրջանի հաղթող, տաղանդավոր երգիչ, իմ լավ բարեկամ Գրիգոր Միրզոյանը։ Շուտով ես կապ կհաստատեմ նրա հետ եւ ասեմ, որ շատ հետաքրքիր է լինելու, երկելու ենք միասին, մեկտաբանություններում ակտիվ եղեք, ովքեր ցանկանում են, ինչ երգ ցանկանա, որ ես կամ Գրիգորը երգենք ձեզ համար, խնդրում եմ մեկտաբանություններում նշեք, մի գուցե եթե իմանանք այդ երգը, վստահ եմ, որ կարծում եմ կիմանանք եւ ձեզ համար անպայման կերգենք այդ ձեր նախընտրած երգը։ Ես հիմա փորձում եմ միանալ Գրիգորին, աշխատում, քանի որ ամեն ինչ լավ է, Գրիգոր ջան, ուզում եմ ողջունել քեզ, շնորհակալ եմ, որ միացար, դժվարությամբ սկսեցինք, հուսանք այս ամենը արդեն կմնացալում եւ շատ հետաքրքիր ընթացք կունենա մեր խաղը, երկերը։ Պետք է կապը լավ լինի, որպեսզի մենք կարողանանք մեր ընկերների համար, մեզ հետևողների համար երգել եւ հետաքրքիր խաղ կազմակերպել։ Իհարկե, դա։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիր հրավերս, միացա լայվաշարին, ասեմ, հետաքրքիր է լինելու։ Վերջում դու քո տպավորություններով կկիսվես, հուսով եմ ու վստահ եմ, որ դրական էմոցիաներ ենք ապրելու, դրական ենք բաժանվելու։ Ինչով է զբաղվում Գրիգոր ջան այս դաշան ժամանակահատվածում, ես ինձ բոլոր հյուրերին այս հարցը տալիս եմ։ Նախ Դավիթ ջան, ասեմ, ողջունում եմ բոլորին, ես նույնպես շնորհակալ եմ, որպեսի այս կներես Դավիթ ջան, մի հատ ճանջեր խանգարում, ինչ որ մենասաշկես հետը, ես նույնպես շնորհակալ եմ քեզանից, այնպես որ հուսով ենք այսօր լավ, չէ՞, լավ լայվաշարի։ Ես արդեն գիտեմ ինչ է լինելու մոտավորապես, արդեն դրա համար ավելի ուրախ եմ տրամադրված, ավելի դրական։ Իհարկե։ Գրիգոր ջան, ասեմ, մեր խաղը բաղկացած է 3 մասից, ովքեր հետևում են մեզ, գիտեն դրա մասին։ Անկեղծ երևի ամենակիչը ես գիտեմ, ու դա երևի ավելի շատ լավ է, ինչքան շատ եմ իմանում, այդքան մի քիչ արդեն ձևերը հետաքրքրությունը կորում է, ճիշտ է։ Դրա համար միշտ երրորդ փուլը անակնկալ է լինում բոլոր մասնակիցների եւ բոլոր հետեւողների համար։ Դա այդպես, ուրեմն առաջի ընթացքը լինում են հարցեր, հետաքրքիր հարցեր, որոնց պատասխանները դու պետք է փորձես իմանալ կամ չիմանալ, դա ամեն դեպքում հնարավոր է։ Ուրեմն ունենք 5 հարցից 2-ի դեպքում զանգի հնարավորություն, եթե ցանկություն ունես զանգելու կոնկերներից իմանալ հարցի պատասխանը։ Ինձ համար ավելի լավ կլինի, որ չիմանաս, որովհետև այստեղ հարցերի դեպքում, չպատասխանելու դեպքում երկելու են։ Պատասխանը, եթե պատասխանեցի, ես եմ երկում, չպատասխանեցի, դու ես, Գրիգոր ջան, ուրեմն այստեղ երկելու ենք մուլտֆիլմերից, ֆիլմերից ենք հատված երկելու, երկի հատված երկելու ենք հնդկական ինչ-որ մի երգ, ֆիլմ։ Այդ մուլտֆիլմերի ժամանակ ինձ թվում է ես շատ վատ դրության մեջ եմ գնելու, լավ։ Փորձի պատասխանես, որպեսզի այդ վատ վիճակում ես հայտնվեմ, Գրիգոր ջան։ Երկելու ենք հնդկերեն ինչ-որ մի երգ եւ քո ցանկությամբ, այո, իհարկե։ Իսկ չլինի հնդկերեն, դեռ ասենք խոսքի ուրիշ բան, ասենք իտալերեն։ Այդպես էլ է հնարավոր։ Հնարավոր է Գրիգոր ջան, 5 հարցը 5-ի դեպքում երկելու ենք։ Ուրեմն երկրորդ հատվածը խճճված, զայնափոխված, արագացված երգեր եմ ես միացնելու, դու պետք է գուշակես ով է երգում։ Այսօր ես քեզ համար ընտրել եմ հայտնի ռաբիս կատարողների երգեր, շատ հայտնի, որ կարծում եմ լսել ես երբևիցե,
Եվ երրորդ հատվածը Գրիգոր ջան, հայկական ֆիլմեր, հայ ֆիլմ կինոստուդիայի ֆիլմերին հետևել ես, նայել ես, օրինակ Մհեդ Մկրտչյանի ֆիլմերից Օ, ծանոթ ես։ իհարկե, իհարկե։ Շատ ավելի լավ քեզ համար, որովհետև այսօր ընտրված 5 հայ ֆիլմի ֆիլմերից 4-ի գլխավորներում հենց Մհեդ Մկրտչյանն է։ Ու ի դեպ ասեմ, իմ ամենասիրելի կինոները հենց դրանք են, մեր հայկական 5 կինոներն են, Ուրեմն, ու ուրեմն, գիտե ուրեմն կճանաչես։ Ես միացնելու եմ փոքրիկ հատվածներ, ու Շո պետք է գուշակես, որ ֆիլմն է, Ա պաստորեն լավ չստացվեց։ Ինչպես հասկացա, հարգելի ընկերներ, Գրիգորը նստած է դաշնամուրի դիմաց, և ձեզ համար սիրով նվագելու է և երգելու է այսպիսի հրաշալի անակնկալ մեզ հետևողների, մեր ընկերների համար։ Գրիգոր ջան, դու պատրաստ ես, որպեսզի մենք սկսենք մեր լայվաշարի խաղը, և առաջին Իհարկե, հարցը ես իհարկե։ հնչեցնեմ։ Ուրեմն Տեսնեմ։ ասացիր, որ մուլտֆիլմերից հեռու ես շատ, դա ինձ մի փոքր ուրախացրեց, բայց հուսով եմ Վինի Թուխի մասին լսել ես։ Լսել է, հա, լսել եմ, բայց Տես, հնարավոր է տեսած չլինես Վինի Թուխի մուլտֆիլմերից, այդ սերիաներից ինչ-որ մեկը։ Կուդա իդիո մի պիտաչկոմ, բաշոյ, բաշոյ, սիկրետ։ Արջուկը, որ մեղր է շատ սիրում։ ես անկեղծ Ուրեմն ասեմ, հարցը այսպիսին կարող եմ է։ անկեղծ մի բան ասել։ Այո, Ուրեմն իհարկե։ ընդհանրապես փոքր ժամանակ չէ, հիմնականում մուլտֆիլմեր երեխաները նայում են, ես փոքրուց էլ ընդհանրապես կարելի ասել մուլտ չեմ սիրել։ Երևի հիմա ինչ որ տեղ որ մի քիչ հետաքրքրում է, հիմա է ավելի շատ, քան ասենք փոքր ժամանակ, այնպես որ բայց մենք տեսնենք, ուղղակի չեմ պատկերացնում ինչ պիտի հարցնես, Երբ հետո որ արդեն երեխաները մուլտֆիլմ դիտեն, դու էլ ստիպաս նրանց հետ կդիտես, այդ ժամանակ ավելի հետաքրքիր կլինի։ Դավիթ ջան, կարծում եմ ժամանակը 1 րոպե ավել չի տևի։ Մի հատ բան պատմեմ։ Ուրեմն Սիրով, ինչ է համար, գնացել զրուցում էինք ենք ընկերներով։ հանրապետության ՀՄԵԿ-ով, բանը, Հարեն այդ բան, հեռուստաընկերության։ այ հանրային հեռուստաընկերության բան կար, Գուշակիր Մեղեդին։ Այո, Կարծում եմ իհարկե հայտնի, բոլորը տեսել նայել են։ Այդ եմ։ ժամանակ գնացինք, ես էի Նարեկ Պողոսյանը ժողովրդական քիչնախագծի առաջի հետերաշրջանից եւ Անին Նահարոնյան, դե այդպես բան ենք անում, ուրեմն եկել արդեն այն պահ ժողերը, ես դե գուշակեցի սաղ, եկել այն պահ, ինչ որ մուլտիկի բաներ են միացել, տոլը երեխեքի ինչ որ սենց բան, ես ի՞նչ իմանամ, սաղ ես Նարեկը, հա, որը տալիս են Նարեկը, դե ում Պարտվեցիր։ պատասխանում ա, հելի ասում Նարեկ որդուս գիտե, ասում ա այդպես սաղ, որը երեխեքին այդ երեխեքը որ դնում ա երևի այդ բաներն ա լսում, էլի հիմա Այո, ես ա լրիվ։ ես էլ եմ այդ օրինակը, չնայած ես փոքր ժամանակ էլ շատ եմ սիրել մուլտֆիլմերը, հիմա էլ սիրով դիտում եմ, բոլորն էլ համարյա գրեթե տեսել եմ։ Գրիգոր ջան, հարցը այսպիսին է. Որ եվրոպական քաղաքում կա Վինի Թուխի անունով փողոց։ Եվրոպական Եվրոպա եղել ես, եվրոպական շատ քաղաքներ վստահ եմ, որ շատ այցելել ես համերգների։ մի վարկեն հասկանանք ինչ էլի ողջունում ձեզ, հետաքրքիր, շատ Մեր մերսի, ընկերներից մեզ հա, ողջունում են, շնորհակալ ենք, որ հետևում եք մեզ, հարգելի ընկերներ, սիրով ձեզ համար։ ինձ թվում է սա քիչ-քիչ ավելի կակտիվանան, որ Դու եվրոպական, հարցից ոնց որ խուսափում հա, ես, ծրմում որ էլ է, եվրոպական քաղաքում կա Վինի Թուխի անունով փողոց։ Այս հարցին եթե չպատասխանես, Գրիգոր ջան, դու պետք է երգես այդ մուլտֆիլմերից ինչ-որ մի երգ, որը կցանկանաս, քո ցանկությամբ։ Եթե ես ձեռքի ճիշտ ասած տակ կա կնախընտրեմ, հեռախոս, կարող ես զանգել հենց Նարեկ Պողոսյանին, եթե իսկ նա մեկ բան շատ լավ գիտի։ ուզում հասկանամ, եվրոպական այսինքն հենց մի երկրում ա որ կա, թե մի քանի երկրում ա հիմա որ այդ նրանից կա, որովհետեւ ես պիտի ասեմ Հարցը երկրը, այսպեսին, տվյալ քաղաքում եվրոպական, այսինքն մի քաղաքի մասին կա Վինի Թուխի անունով փողոց։ Վստահ եղել ես դու այդ քաղաքում, եթե Եվրոպա։ Գրիգոր ջան, դու լսում ես ինձ, իմ մոտ քո կապը կարծես հարգելի ընկերներ, լինում մեր հյուրը անջատվեց հյուրի կապը, կփորձենք նորից միանալ, խնդիր չկա, սա ուղի եթեր է, ամեն ինչ հնարավոր է։ Գրիգոր ջան, դու մի պահ լսեցի՞ն ես։
Ճիշտ անկեղծ ասեմ, զանգարեցին դրամա, այդպես եղավ։ Խնդրում եմ ընկերներ ջան, մի զանգարեք էլի։ Ջան, մի զանգարեք էլի, ովքեր հետևում են մեզ, մի զանգահարեք ինձ եւ Գրիգորին։ Հիմա ես ուղղակի փորձում եմ քո հարցը, Դավիթ։ Հասկանամ, եղել եմ, իհարկե, եվրոպական եղել եմ, Լեհաստան, թվարկի քաղաքները, որտեղ որ եղել եմ։ Այսպես որ մտածում եմ, ես փորձում եմ հիշեմ ինչ-որ պատկերներ, ինչ-որ բան, կարո՞ղ միգուցե կարո՞ղ Վարշավայում։ Կարա այդպես լինի։ Մեր ընկերներից Ջաննիկ Ծատուրյանը ես հուշեց, որ Վարշավայում է։ Ես անկեղծ ասեմ, ես հիմա չեմ էլ տեսնում SMS-ը, կա SMS։ Այո, այո, Վարշավա։ Ես հասկացա։ Ես անկեղծ ասում եմ, ես չեմ, բայց ուրա, հիմա հետաքրքիր է, իմ մոտ SMS-ները չկա, ես չեմ տեսնում SMS-ները, որ գնում է։ Դրա համար ես, հա, չգիտեմ, խի, բայց այ հիմա եկավ ինչ-որ SMS, ինչ-որ սենց ձեռքերով, բայց չեմ տեսել, քանի որ դու անջատվել ես, նոր միացար, դրա համար այդ SMS-ը այդ պահին քեզ մոտ ցույց չտվեց։ Ավելի լավ, Գրիգոր ջան, որ դու քո հիշելով ուժերով պատասխանել։ Ես ճիշտ ասած Վարշավայի մտածում եկել Վիեննա։ Ինչ-որ սենց Ավստրիա, եկել Լեհաստան։ Հա, ինչ-որ այդ երկու տեղն էի ավելի շատ մտածում, որովհետև ինչ-որ այդպես փորձում եմ, ասես պատկերացնեմ, ինչ-որ սենց պատկերներ կամ ինչ-որ, դե կարող է էլի։ Երևի քայլել ես նույնիսկ Վինի Թուխի անվան փողոցով, ես չես էլ իմացել, որ այդ, հա, վստահ եմ, որ մենք շատ ենք, հա, հա, իհարկե, փաստորեն ճիշտ եղավ, բայց կարող են չհաշտել։ Ճիշտ պատասխանեցիր, չէ, Գրիգոր ջան, ճիշտ պատասխանեցիր, հիմա ես պետք է երգեմ մուլտֆիլմերից։ Հա, ինչու էր այդպես, ինչու այդպես ստացվում։ Ես անկեղծ ասած միշտ մտածում եմ, որ իմ հյուրը այդ հարցին դժվար թե կարողանա պատասխանել, իհարկե, այնպես չէ, որ թերագնահատում եմ, ուղղակի մտածում եմ, որ այս հարցը ավելի դժվար է եւ չես իմանա։ Դավիթ ջան, մինչեւ երկել եք, եթե ենք ողջունում ձեզ, ասա, լսում եմ։ Ճիշտ ասած, այդ որ ասեցիր, մենակ ես վերջում եմ, այդպես գնացել էինք հյուր, մի քանի օր մնացինք, իհարկե դա Ղարաբաղում էր, այնտեղ որ մենակ այդ ժամանակ եմ ավելի շատ լսել, մի հատ բանկար, այդպես որ այդ բալիկը միշտ լսում էր, ինչ-որ յա գդկի ֆուստնի աչքի, ինչ-որ նյամ-նյամ-նյամ-նյամ-նյամ-նյամ-նյամ, ասես բանկար, ինչ-որ մենակ դրանք նոր մուլտֆիլմեր են, ես այդ նոր մուլտֆիլմերից այդքան էլ գրող չեմ անում, ես սիրում եմ հին ռուսական եւ արաբական մուլտֆիլմերը։ Ես երկեմ պույպույ մուկիկ այդ հրաշալի մուլտֆիլմից մի փոքր հատված։ Բարիր այդքան է, լավ չեմ հիշում, բայց ես պայն դա կարևոր չի, կարևորը ես երկեմ եւ այս հարցը ավարտենք։ Գնացինք։ Ես մկնիկն եմ պույպույ, լա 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 լա, նկարում եմ պույպույ, լա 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 լա, ես մկնիկն եմ վայ վայ ոյ ոյ լա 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 լա։ Պաստորը ես գիտեի։ Այս կանը իսկանով հիշեցի, Գերեր ջան։ Շատ լավ է, ես այսպես եմ ասում, Գրիգոր ջան։ Պաստորը ես գիտեի, Դավիթ ջան, ես էլ գիտեի։ Հնարավոր չի տեսած չլնես, հնարավոր չի։ Հա, իհարկե։ Գրիգոր ջան, ուրեմն հիմա միացնում եմ երգ, որը արագացված է այս պահին, արագ է, բայց մեղեդին եւ բարերը հասկացվում են, դու պետք է ուղղակի գուշակես ում ձայնը, որ երգչի ձայնը հնչում։ Գրիգոր ջան, այսքան լսեցինք։ Արմենչիկ։ Ճիշտ է, Արմենչիկն էր երգում, Գրիգոր ջան։ Ես վստահ եմ, որ դու կգուշակես անկեղծ, որտեղ շատ հայտնի է։ Ես սիրելի, սիրելի։ Այնքան շատ ենք արդեն լսել, թե քուզ չուզենայինք լսենք, մեկ հատ պիտի լսենք, հետո Արմենչիկը
կարծիքով բավականին լավ երգիչ է, ու այո, այո, բավականին հետաքրքիր գեղեցիկ երգեր ունի։ Իհարկե։ Գրիգոր ջան, այս երաժշտականից հետո անմիջապես եկավ այս ֆիլմից, որ պետք է գուշակես, որ ֆիլմն է հայկական։ Այս ֆիլմի գուշակելուց հետո մի փոքր երաժշտական հատված ներկայացնենք մեր ընկերներին, սիրով քո ցանկությամբ ինչ-որ մի երգ, որպեսզի մեր ընկերները ավելի ոգևորվեն, քանի որ կլսեն քո գեղեցիկ ձայնը։ Իսկ հիմա ֆիլմը գլխավոր դերերում Ֆրունզիկ Մկրտչյանն է, որպես հուշման կարգով, Արմեն Խոստիկյանն է, Կիմ Երիցյանն է, մեր հայտնի հրաշալի դերասաններն են, բոլորը խաղում են այս գեղեցիկ ֆիլմում։ Ես միանգամից հիշեցի, բայց ուզում էի հիշել միանգամ Կիմ Երիցյանը, այդպես բանը գնաց միանգամից մտքովս հարցնացուն ջերմուկից, չէ՞, դրա մեջ ենք եղել, բայց չէ, դրա մեջ բանը չեն եղել, այդպես հիմա եմ փորձում։ Արդեն UCC-ից երևի, թե՞ չէ, ջերմուկից էլ կա։ Գիտեմ, գիտեմ, տեսել եմ ուղղակի։ Այնտեղ ին հիշելով խաղում էր միայն Երևան Մանարյանը։ Միացնում եմ Ֆիլմ Երիցյանին։ Հա, բան չեմ ասում, հնարավոր է։ Այո, վստահ։ Մաեստրո, խնդրեմ ակել Շամիլիևոտկա։ Շամիլիևոտկա։ Աչմի Շամի։ Ջան Հենքը, կարդում եմ դիխաղա։ Ջան Թումատանգի։ Պարոնայք, խնդրում եմ հեռանալ այսեղից։ Տերենգի, անուշես, յումրվա տերենգի։ Պարոն Նոքս, նրանք վիճարկում են ձեր պատվին բարելու։ Եվ Գրիգոր ջան, այդ այս ակցենտով, որ մի քիչ ավելի ինչ-որ ասենց բանկար, ճիշտ ասած, որ ասեմ, հստակ իմացա, չէ, տժվժիկը մի անգամ եկավ մտքովս, բայց երևի չէ, սխալվում եմ երևի։ Չէ, տժվժիկը չի։ Հա, որտե՞ղ։ Մի փոքր հատվածին լսեմ։ Թողեք, ես կդարեմ ինձ զինվորական ռաման, դու գերմանու ավես, իմ խոսքը գտնով ու դա սամ, սավստիացի, դու գիրանցում ես։ Ե՜, ես կդեսնես, այս ես երաբու։ Շատ, շատ, շատ հայտնի հայկական ֆիլմ երաժշտության հետ կապված, Գրիգոր ջան, բարև ձեզ ընկերներ, ովքեր միանում են մեզ այս ընթացքում եւ ողջունում են մեզ։ Ինչ պատասխան ունես բացի տժվժիկից, եղբայր։ Այնտեղ ինչ-որ նեմեց, գերմանիա, ինչ-որ տես բան գնաց, Գերմանու աղվես, այդպեսի արտահայտ, ինչ-որ դե էտի, բայց ամեն դեպքում չեմ կարծում հին օրերի երգնա, որովհետև հստակ լանայել եմ, էտի շատ բարձ, էտին անգամից գնաց, հա, էտ էլ չի, չէ, չիմացա, անկեղ չիմացա։ Ուրեմն շատ դերերում Թաթուլ Դիլաքյանը, Արմեն Խոստիկյանն ասեցի, հայտնի մեր հայ դերասանները բոլորն են խաղում են այս ֆիլմում, եւ այս ֆիլմը նվագախմբի տղաներն էր, սիրելի Գրիգոր ջան, վստահ եմ շատ անգամ ես դիտել այս հրաշալի ֆիլմը։ Ամեն դեպքում ասեմ, ավելի համեմատած ավելի քիչ եմ դիտել, ավելի քիչ ես, ինչ որ այսպես հստակ կինոներ կա, որ սիրում եմ, կարող եմ ընթացքում վերջում ասել, որոնք բան, բայց հա, իհարկե, որտեղ Մայր Մկրտչյանը կա ինձ թվում է։ Հարգելի ջանիկ, սա Սարոյան եղբայրները չէր, այլ նվագախմբի տղաները, հուսով եմ արդեն լսել Պակիստանը, նվագախմբի տղաները։ Գրիգոր ջան, խնդրում ենք մի փոքր հատված երգես մեր ընկերների համար, որպեսզի մենք շարունակենք։ Մի տուն եւ կրկներ քո ցանկությամբ գեղեցիկ մի երգ նվիրես մեր հետեւողներին։ Ինչ է կարելի է երգել, ինչ թեմա, ինչ ցանկանաս Գրիգոր ջան։ Ուզում ես սպասենք մի փոքր մեր ընկերները քեզ հուշեն, մեզ հետևողները, նրանց ցանկությամբ երգես։ Սիրելի ընկերներ, փորձենք, հա, ինչ երգ ցանկանաք, որ Գրիգորը մի փոքր հատված կատարի երգի ձեզ համար, ինչ այդ մեկ անցնենք երկրորդ փուլին, ինչ դուք մեզ մեկնաբանությունում կհիշեք։ Հեսա մատնենք երգին ասելու, որ չկանանք, լավ, կարողանանք ցիտիկը, դա գնաց։ Դավայ, արդեն իրենք հասկացան, որ երկացանկից ինչ որ ու եղել։ Լավ, եթե իրենք չասեն, ես մոտավոր մտածեցի։ Ահա։ Շատ լավ։ Ծաղիկներից սիրում ես ծաղիկներ, սիրում ես նվիրել, դե երկիչները սիրում են նվեր ստանալ ունիսով։ Իհարկե։ Ուրեմն այսպիսի մի հարց ծաղիկների հետ կապված, որ հայտի ծաղիկներ
որ հայտնի ծաղիկն էր, որ հին հռոմում խորհրդանշում էր կանացի գեղեցկությունը։ Իսկ արաբների մոտ տղամարդու խորհրդանիշն էր։ Մարդ, բայց արաբների մոտ հին հռոմում կանանց գեղեցկության խորհրդանիշն էր, իսկ արաբների մոտ տղամարդու խորհրդանիշն էր։ Ես կասեի խոսքի վարդ է, բայց դե արաբների մոտ կարող է բան լինի։ Պատասխանը վարդն էր։ Դե լավ, թող այնպես լինի։ Ճիշտ, ճիշտ ես Գրիգոր ջան։ Ճիշտ է։ Միանգամից գուշակեցիր, այո, վարդն էր այդ ծաղիկը։ Լավ, բրավո, բրավո։ Մեր ընկերները մեզ այստեղ հուշում են, որ դու երկես կենաց հայերի կամ սարերի հովին մեռնեմ, և դու ինչ կցանկանաս երկել, այդպիսի գրառումներ հայտնվեցին։ Ճիշտ է։ Եթե ցանկանաս այս հարցին չպատասխանելու դեպքում դու պետք է երկեիր կամ ես պետք է երկեինք ինչ որ օտար լեզվով երգ, օրինակ ես ընտրել էի հնդկերեն, հա, փաստորեն ես պետք է երգեմ։ Դավայ, այսօր ինչ է կատարվում, այսօր ինչ է կատարվում, ես երգեմ հնդկերեն մի փոքր հատված երգ, հուսով եմ բառերը բնականաբար նորմալ չգիտեմ, այսինքն չգիտեմ, պետք է հորինեմ։ Հսթե, հսթե, դա ռա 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 ռա։ Չէ, ես ավելի ուրախ երևի ինչ որ երգ կընտրեմ։ Դու մտածիր ինչ ես երգելու, Գրիգոր ջան, ես երգեմ հնդկերեն։ Գորոքինատան լոկի դունյա հեբել դալոկի, գորոքինատան լոկի դունյա հեբել բալոկի, հասկե միրե համթե մարե ամիցե թե թե դալոքի, օ գորոքինատան լոկի դունյա հեբել բալոքի։ Էս էլ Գրիգոր ջան, Դավիթ, անկեղծ ասեմ, հիմա իմ մոտ, ինձ մոտ ցույց է տալի, որ քո նկարը կանգնել է, ու ես դուրս էր գալի, մենակ լսում էի քեզ, ու ինձ այնպիսի տպավորություն էր, որ ես լսում էի հնդիկ երգող, այսինքն այդքան սազում էր դեմբրալի, քեզ ասեմ իմ միջալոց։ Վստահ եմ, բառերը լավ չես, չես հնդկերեն չես հասկանում։ Հա, չէ, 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 դեմբրալի, դեմբրալի սազում է շատ։ Իզուրցի, որ այդքան շատ եմ սիրում այդ ֆիլմերը, այդ երգերը, եւ շատ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ Գրիգոր ջան։ Սիրով, սիրով լսենք ես։ Հիմա նորմալ է, նորմալ է կապը, լավ, լավ։ Ինձ մոտ լավ է, ուղղակի իմ մոտ ցույց է տալի, որ քո նկարը կանգնած է։ Էդի չգիտեմ, հիմա չի կարգավորվի, թե։ Հիմա ես քո նկարը կանգնած եմ տեսնում։ Հա, շատ լավ չի։ Շատ վատ է։ Ընկերներ ջան, դուք ինչպես եք։ Ես քեզ նորմալ տեսնում եմ, ընկերներ ջան։ Խնդրում եմ գրեք, ես։ Հա, իսկականից մի հատ հետաքրքիր է։ Մեզ նորմալ եք տեսնում, մեր ձայնը նորմալ է, որպեսզի մենք շարունակենք, որտեղ Գրիգորը ձեզ համար երգելու է հիմա։ Ընկերներ ջան, հիմա լավ է։ Գրել են լավ է։ Լավ է։ Լավ է, շնորհակալ ենք։ Գրիգոր ջան, երգից խնդրում ենք։ Ճիշտ ասած, լավ, հիմա փորձեմ, Դավիթ, գիտես ինչ մտածեցի երգեմ, թրչեի մտքով տուն, բայց կենաց հայրին, ով որ գրել էր, կփորձեմ, ամեն դեպքում եթե ընթացքում ժամանակ լինի, մեծ սիրով կերգեմ անպայման։ Հա, գրել են լավ, всё։ Մի ամես նաուշնիկն էլ դա կարող ես մի հատը հանել, մի ականջդ բացել, որպեսզի լսեմ։ Չէ, ուղղակի, չէ, կապ չունի, մեկն էլ հանեմ, մեկը ինքը սս գալիս է դաշնամուրի վրա։ Թրչեի մտքով տու, ուրի մայրն էր արդու, տեսնեի այն կարոտով ես անուն, որ ամեն մի գարուն ջրերով վարարու, կարկաչում է սարերում,
տեսնեի այն առուն կարոտով ես անուն, որ ամեն մի գարուն ջրերով վարարում կարկաչում է սարերում։ Մեկտոն չէ պետք այդ քեի երկիր խնդրում են Գրիգոր ջան, մեր ընկերները ուղակի վայելում են քեզ։ Հայրենիքն իմ սրտում, թե չընկնեմ ես մարդում, ահ իմ մայր ցանկագին, տուն կգամ ես կրկին, կսփոփեմ քո հոգին համբույրով սրտագին, կսեղմեմ քեզ իմ կրծքին, ահ իմ մայր ցանկագին, տուն կգամ ես կրկին, կսփոփեմ քո հոգին համբույրով սրտագին, կսեղմեմ քեզ իմ կրծքին սրտագին, կսեղմեմ քեզ իմ կրծքին։ Բրավո, բրավո Գրիգոր ջան, փորձեցին շատ ապրես, մեկնաբ հրաշալի է, հրաշալի է, մեկնաբանություններում բոլորը ծափահարում են քեզ։ Մերսի շատ, մերսի, հրաշալի մեկնաբանություններ են գրում, ծանոթներս քիչ էլ դու էլ, հա Գրիգոր ջան, բրավո, շնորհակալ եմ, վերադառնում եք խաղին, մերսի Դավիթ ջան, մերսի, հրաշալի, հրաշալի տեղ տարարում ես այդ հրաշալի գեղեցիկ երգով։ Հիմա միացնում եմ արագացված երգը, որպեսզի դու գուշակես, այս անգամ էլ գուշակես, որտեղ նախորդը գուշակեցիր, ով է երգում այս երգը։ Կարծում եմ, կարծում եմ Սպիտակցի Հայկոն։ Ապրես, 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 երկի, երկն եմ գիտես, ես պաստոր են։ Ապրես, ապրես, կարողանում ես, կարողանում ես, ստացվում ես պաստոր են երկուսն էլ։ Թեմ ջան, նորից ողջունում ենք քեզ, շնորհակալություն, որ միացար։ Հիմա ֆիլմից եմ հատված միացնում, Գրիգոր ջան, ֆիլմից։ Պաստորեն երկերը, արագացված երկերը կարողանում ես։ Դեռ 2-0 է երկերով, իսկ ֆիլմերով 1-0 քուտից միացնում եմ երկրորդը։ Հա։ Ֆիլմը շատ հայտնի ճանաչված ֆիլմ, Ֆրուզիկ Մհեր Մկրտչյանի գլխավոր կատարմամբ։ Լսիր շատ։ Իշտախոր։ Մողա, դերին իչկանը միզրավել լավը։ Տեսնում ես մեր ընկերները մեկնաբանություններում մի անգամից գուշակեցին, ֆիլմի անունը գրեցին, տեսել ես Գրիգոր ջան։ Հա, իհարկե, այնպիսի հատվածները մտրել, որ նույնիսկ մեղեդու մի քանի վարկյան լսելուց հետո ես օրինակ գուշակեցի։
Ես հիմա քեզ առաջարկում գիտես ինչ անես։ Լսում եմ։ Այս պահին առանց մուզիկա միացնելու միանգամից մի հատ ինչ-որ ասես ու ես փորձեմ միանգամից զգուշակեմ, եթե շուտ չգուշակեցի, վсё, ուրեմն արդեն հաշիվ չի։ Ես մի մտաբերելով ասեմ, թե միացնեմ ինչ-որ ֆիլմից հատ։ Կարես մտաբերելով էլ ասես, եթե ունես ինչ-որ ձերքի տակ տարբերակ, կարող ես այդպես էլ։ Լավ, հիմա ասում եմ լսի։ Մոտավորապես եմ ասում, իհարկե, տենց չեմ կարող բառասել այս հատվածը։ Բայց այսպես են ասում։ Քավորը ընտանիքների, քավորը մեր ընտանիքի սրբությունն է, կապը։ Ասում է, դա իմ խոսքն է, բաքոնը որն է։ Այդպիսի մի հատված, որ ֆիլմից է այս հատվածը։ Ինչ-որ կարող ֆիլմ կա, որ ինչ որ որ մարդը մահանում, նկարը դրած, ինչ որ խոսում են, սկսում են այնտեղ խոսքը հենց այս նույն ֆիլմի մասին էր, խոշոր շան ֆիլմի մասին։ Այո։ Դա հենց այդ հատվածը։ Դե որովհետև դու ուրիշ ձևի ասեցի, հիմա եթե փորձես այնպես անես, կարող եմ գուցե նկարը մոտավոր այդպես լինել։ Անցանք այս բունները, անցանք Գրիգոր ջան, հաշվենք, որ չգուշակեցին։ Համաձայն եմ։ Պաստորեն, ուրեմն անցնում ենք հարցերին, հետաքրքիր հարցերին։ Երրորդ հարցն եմ ուզում հնչեցնել։ Հնարավորություն ունես զանգ կատարելու ընկերներին, թե չունես։ Երկրորդ հերախոս ձեռքի տակ, եթե ունես, ուզում հասկանամ ինչ հարցա, որ եթե չէ մտածեմ, կարելի է զանգարեմ, թե չէ։ Եթե չկարողանաս, չմտաբերես, հնարավոր է զանգես։ Ուզում եմ հասկանամ, ցանկություն ունես զանգելու, հնարավորություն կա երկրորդ հեռախոսի։ Ինձ թվում է, չէ։ Չարի։ Լավ։ Ուրեմն երրորդ հարցը այսպեսին է. Որ մասնագիտության տեր մարդկանց են անվանում մարինիստ։ Մարինիստ։ Այո։ Մարինիստ։ Կարո՞ղ երկիշներին։ Օրինակ ես ինձ թված է, ովքեր ունեն Մարինի անունով կին եւ շատ են սիրում, Մարինիստ է, հա, դառնում Մարինիստ։ Մարինիստ։ Կարո՞ղ եմ զանգեմ։ Այ։ Ես օրինակ խորհուրդ կտայի զանգել Հրանտին։ Եի, բայց ի՞նչ գիտես, ես Հրանտին էի ուզում զանգել։ Իսկ դու մայդ որ իմանա Հրանտին իմանա։ Հրանտը իմ նախորդ է, հյուրներ, ես Հրանտին ասեցի զանգի ընկերներիցը, մեկին ասեց, ես քեզ պետք է զանգեմ, որ իմանաս, այնել չես ասել։ Ես պրոստը հիմա պիտի, ես հիմա պրոստը մի պահ պիտի սպես կանգնեմ, սենց դուրս գան, ոչինչ, հեռախոս էլի։ Հա, ուղղակի չանջատես, կապը չանջատես, ուշը դրա համար։ Եդու խոսա, ես փորձեմ։ Շատ լավ, բայց բարձրախոսով կխոսես, Գրիգոր արդեն մեզ չի լսում։ Հարգելի ընկերներ ջան, ովքեր մեզ հետևում են, մեկնաբանություններում խնդրում եմ գրեք, ինչպես է անցնում, հետաքրքիր է, հետաքրքիր չէ, մեզ լավ եք լսում, ինչ երկ ցանկանաք, որ ես կամ Գրիգորը ձեզ համար երգեն, քանի որ այս լայվ աշարը միայն ու միայն ձեզ հոգսերից կտրելու մի փոքր հատված, մի փոքր ժամանակ հետաքրքիր անցկացնելու համար է, ես սիրով ձեր ցանկությամբ կերգենք ինչ ցանկանաք։ Փորձեմ Հրանտի համարը, հա, հիշեմ, անգիր, հիշեցի։ Հիմա պետք է զանգեմ։ Բարձրախոսով, այո, բարձրախոսով։ Ես կարծում եմ, որ Հրանտը կիմանա։ Եվս մեկ, որ մասնագիտության, հա, տեր մարդկանց են անվանում մարինիստ։ Գրիգորը զանգահարում է իր մորաքրոջ տղային, Հրանտ Մուրադյանին, իմ լավ ընկերոջը։ Ալո։ Հրանտ։ Ահա։ Բարև։ Բարև։ Բանը, հիմա ես սայտում եմ Դավիթի հետ։ Ուրեմն մեզ մի հատ հարց հետաքրքիր, քանի որ զանգի օգնություն կա, հիմա քեզ պետք է հարցը տամ, տեսնենք, փորձենք հա քո օգնությունը, այլ տեսնենք կարաս, թե չէ։ Հա։ Ուրեմն, որ մասնագիտության տեր մարդկանց են անվանում մարինիստ։ Մարինիստ, չէ՞։ Հրանտ, առանց մտածելու պատասխանիր։ Մարինիստ։ Քանի որ անծանոթ է Գրիգորյան, խնդրում եմ չանջատես,
Չանջատես Հրանտի հետ կապը։ Հրանտ ջան, դու ինձ լսում ես։ Չէ, իմ Չէ, մի րոպե։ Չի լսում։ Տարբերակ չէ։ Հրանտ ինձ չի լսի, քանի որ ականջատես։ Գրիգոր։ Հրանտ ջան, դու ինձ լսում ես։ Հա, լսում եմ։ Հրանտ ջան, ողջույն։ Խոսքը նկարիչների մասին էր, ծովանկարիչների եւ նկարիչների մասին էր։ Դու պետք է իմանայիր, քանի որ հրաշալի նկարում ես։ Գրիգոր Գրիգորը մի պահ չի լսում ինձ այս պահին։ Գրիգոր, խնդրում ենք ականջակալները դիր և միացիր մեզ, մենք ես չենք լսում։ Գրիգոր ջան, դիր ականջակալները։ Գրիգոր Գրիգորին անջատվեց Գրիգորի հետ կապը։ Այո, սիրելի ընկերներ, ճիշտ եք, խոսքը նկարիչների մասին էր։ Գրիգորի հետ կապը ընդհատվեց, փորձենք նորից միանալ։ Այս պահին Գրիգորը միացավ, ես հիմա Գրիգորին։ Գրիգոր ջան, այո։ Ականջակ, Հիմա Հրանտը լսում ա ուղղակի։ Չէ, պետք չի որ Հրանտը լսի արդեն։ Չէ, պետք չի որ Հրանտը լսի արդեն, քանի որ իմ ձայնը արձագանքում է։ Լավ չի լինելու վերջը։ Հա, հիմա արդեն լավ է։ Արդեն կարող ես պատասխանել։ Իսկ Հրանտ, լավ մի տարբերակ ասա նոր մի անգամից։ Գրիգոր ջան, մենք պատասխանել ենք արդեն հարցին։ Մեր ընկերներն էլ ուշեցին մեզ, ովքեր նկարում են ծովեր։ Հրանտին ասա ծովանկարիչներին։ Ծովանկարիչ։ Հա։ Շատ լավ, Հրանտ, ամեն դեպքում։ Շնորհակալ ենք Հրանտին։ Խոսենք։ Հաջողություն մաղթենք Հրանտին։ Գրիգոր ջան, քո կապը ընթացքում անջատվեց, ու չլսեցիր։ Քոնն էր ճիշտ ասած, այսպես կանգնե ու միանգամից գնաց։ Դե կապերը, ինչպես ասում են, անկախատեսելի են, սա ուղիղ եթեր է եւ ամեն ինչ հնարավոր է։ Այս հարցին, քանի որ համարենք, որ չպատասխանեց իրան, կես, որովհետեւ համ մեկնաբանություններում գրեցին, համ ես տեսա, որ ես էլ արդեն տեսել էի, բայց էլ ինչ արդեն։ Խնդրում ենք ֆիլմերից ինչ-որ մի հատված, կո սիրված ֆիլմերից, որը դու տեսել ես եւ մեջը կա երաժշտական երգեր, մի փոքր որը որ կցանկանաս, որ ֆիլմից, որ հատվածը երգես։ Անկեղծ ասեմ, շատ կան այդպես, օրինակ հինորերի երգը։ Երգես, ոչ թե երաժշտությունը նվագես։ Սիրով ես կլսեմ անկեղծ, նվագիր այդ հատվածը, հետո կերկես։ Ես շատ եմ սիրում Իլյան Մասուրյանի գեղեցիկ ստեղծագործությունները։ Այս լարնա խանգարում, տեսնում ես։
այսքանը երկել է, բայց մի րոպե երկել է։ Եթե չես ուզում արդեն հատված նվագեցիր, խնդիր չկա Գրիգոր ջան, կարող ենք եւ այսպես էլ պատասխան ընդունել։ Ես կարող եմ թվարկել իմ սիրած կինոները։ Ես կմիացնեմ այս կինոները վերջում։ Հա, էլի կա հլա, հա, ինձ թվաց բրցնում ենք, հա, всё։ Հա։ Դե հուսով եմ իմ սիրած կինոներից գոնե մեկը կմիացնես։ Ինչքան ինչքան կապ է։ Օրինակ ամեն դեպքում իմ սիրած կինոներից երկարում եմ։ Հա, որը որ դու միացրել ես, ամեն դեպքում բոլորն էլ հրաշալի կինոներ են, բայց այսպես որ ասեմ, շատ կուզեի դիտեի ամեն անգամ, հլը որ չես միացրել իմ ուզածներից։ Դժվար միացնեմ, դժվար այսօր միացնեմ։ Հա, տենց, հա, լավ։ Հիմա լսում ես Գրիգոր ջան երրորդ արագացված երգը, որպեսզի դու գուշակես, որ երգչի ձայնը հնչում։ Փորձենք։ Երկչի ձայնը դեռ չի լսել։ Բայց ավսոս չեմ կարող հաթուր։ Լսայ։ Հաթուր։ Այնպիսի հայտի երկեր եմ ընտրել։ Այնպիսի հայտի երկեր եմ ներել Գրիգոր ջան, որ քեզ շատ չարչար եմ այս ձայնափոխված փուլում։ Կարաս, կարաս Դավիթ ջան, մի քիչ էսնից երկ դնես, որ կարող մտածեմ։ Զարասնե։ Իսկ մա հաջորդ յունել ես դու լինելու արդեն ավելի տանջվելով։ Չէ Գրիգոր ջան, ես չեմ ուզում շատ թեթև ասնի, շատ հաճելի ավելի։ Ամեն դեպքում գուշակեցի։ Հա, գուշակեցի։ Այո, հիմա ֆիլմի հատվածն է, վստահ եմ ֆիլմն էլ ես գուշակելու։ Ուշադրություն։ Դավայ։ Այան Աստված, ես ինչ ես արել։ Ինչ եմ արել որ Եվ իհարկե Տերնուս Արան։ Իհարկե գուշակեցիր Գրիգոր ջան, շատ ապրես մեր հրաշալի ֆիլմերից մեկը եւս Տերնուս Արան։ Շատ հրաշալի ֆիլմ է։ Այ այս մեկը իմ ամենասիրելից սիրելի ֆիլմերից մեկն է։ Շատ լավ է, շատ լավ է։ Գրիգոր ջան, կենաց հայերին եւ գինի լից, որը ցանկանաս, որ երկենք, մի տունը ես երկեմ, մի տունը դու երկես, ոնց կցանկանաս, կուզես դու երկի երկը մյուսը, ես երկեմ, խնդիր չկա մեր ընկերների համար։ Երկին, դու որը մտածում ես։ Բարի որ դու գործիկի դիմացն ես նստած, իսկ ես չունեմ այս պահին գործիկի հնարավորություն, պետք է ակապելա երգեմ, ավելավա դու առաջի տունը երգի, ես երկրորդ տունը ակապելա կշարունակեմ։ Եվ այսպես իրենք ընկերներ, ձեզ համար կենաց հայերին, կենաց հայերին այդ հրաշալի լավ, տոնայնությունը փորձում եմ։ Երգի մայր ծնողի պես ես նայում, մայր ծնողի պես ես նայում Արարատիցը, մայր ծնողի պես ես նայում Արարատիցը, Հայաստանի հողին մեռնեմ սրտիս խորքիցը, Հայաստանի հողին մերնեմ սրտիս խորքիցը, բաժակները լցրեք խմենք կենաց հայերի, բաժակները լցրեք խմենք կենաց հայերի, Անդրանիկին սերո փաշին Գևորգ Չաուշին, Անդրանիկին սերո փաշին Գևորգ Չաուշին, Այն հայ է, որ ազգն ուրանա,
եւ այլած դառնա այն հայեվորած նուրանա եւ այլած դառնա մահվանորի սողմայր հողի նա չարժանանա մահվանորի Ayozovi tokcharjanana Gavatnera lasekhamen genats hayeri Vazaknera lasekhamen genats hayeri Andraniki Sero paşi, yevor çavuşi, Andraniki, kaç nezdehi, yevor çavuşi. Մեքինչ դժվար էր Գրիգոր ջան ապրես այդտեղից լսում եմ երաժշտությունը մի քանի վարկյան հետո նոր իմ ձայնն է տեղ հասնում բայց ամեն դեպքում լավ է շնորհակալ եմ մեր ընկերներն էլ լսում են գոհեն ասում են լավ է լավ է շնորհակալ եմ Գրիգոր ջան շնորհակալ ենք մեկնաբանություններում այս գեղեցիկ երգը շնորհակալ եմ Ուրեմն Գրիգոր ջան անցնում ենք առաջ եւ հնչեցնում եմ 4-րդ հարցը այս հարցին չպատասխանելու դեպքում պետք է երգենք մի փոքր հատված մի տուն մի կրկներ մեր ցանկությամբ եթե դու պարտվես քո ցանկությամբ ես պարտվեմ իմ ցանկությամբ ինչ որ մի երգ եւ այսպես ավելի կենթանական է այս հարցը կապույտ կետի օրգաններից մեկը կշռում է 4 տոննա ինչպես գրեթե կշռում է հասուն փիղը Հասուն փիղը գրեթե 4 տոննա։ Որ օրգանի մասին է խոսքը։ Կապույտ կետի որ օրգանի մասին է խոսքը, որ կշռվում է 4 տոննա։ Կապույտ կետի։ Պատկերացնում ես ինչ մեծ մեծ կշռի մասին է խոսքը։ Ինչ որ կետի, կետի հա, այսինքն, չէ՞։ Կապույտ կետի օրգաններից մեկը։ Որ կշռում է 4 տոննա։ Գրեթե ինչպես հասուն փիղը 4 տոննա։ Հետաքրքիր, հետաքրքիր հարց է, ինձ թվում է, պետք է եթե հիմա չիմանասել, հետո ամեն դեպքում հետաքրքիր է իմանալ, այսպես ասած։ Հոստոննա, պահ։ Բա մնացած ինչ կան կլնի, չէ՞։ Էդի ուրեմն մարդուտող առնվազն ստամոքս է կլնի, ոնց էլ չլինի։ Տեղավորելու համար չեմ կարծում, չէ, եթե պատասխանը լա, որպես ասեմ, չէ։ Չէ, սիրտն է պատասխանում, հրանտը չէ, հրանտ ջան, սիրտը չէ։ Ահա։ Կետերի սիրտ ավելի փոքր է կշռում։ 3 տոննա 3 տոննա կես։ Լավ, մի հատ մտածեմ ու վերջնական արդեն 4-ի չի հասնում սիրտը։ Իհարկե, ունես կարող ես զանգել, այս հրանտի ինչ է, որտեղ հրանտը արդեն սխալ պատասխան տվել է եւ իրա երևի թե չգիտեմ ինչ են ասում աղիքները, ինչ որ կա էլի հետ։ Չէ։ Հոսքը դրա մասին է, չէ՞ Գրիգոր ջան, երկու սխալ պատասխան դու հնչեցրեցիր։ Դու մտածիր, ինչ ես երկելու մի փոքր հատված, քանի որ պարտվեցիր, իսկ ես ասեմ, որ այդ օրգանը լեզուն էր։ Կետի լեզուն էր կշռում 4 տոննա։ Այո, այո։ Այս հարցերը եւ պատասխանները ճշտված են։ Պատասխանը համապատասխանում են իրականությանը։ Եվ Սիրո վայրենք Գրիգորի ցանկությամբ մի փոքր գեղեցիկ երգ։ Մեկ տուն չէ կրկներքով։ Հա, մի փոքր հատված որպեսի ժամանակի մեջ տեղավորվենք։ Լավ, փորձեմ։ Մի խաղախ երեկո է հիմա, մեղմալույս
Եվ տխուր եւ անուր Քեզ երբեք սիրտը չի մոռանա Իմ աքուր առաջին իմ անուշ Մի խաղաղ երեկո է հիմա Մեղմալուս եւ տխուր եւ անուշ Քեզ երբեք սիրտը չի մոռանա Իմ աքուր առաջին իմ անուշ Տարիներ, տարիներ կսահեն Կմեռեն երազները բոլոր Քո պատկերը անվերջ կպահեն Օրերում անհաստատ ու մոլոր Տարիներ, տարիներ կսահեն Կմեռեն երազները բոլոր Քո պատկերը անվերջ կպահեն Օրերում անհաստատ ու մոլոր Օրերում Բրավո Անհաստատ ու մոլոր Հրաշալի երգ ընտրեցիր Գրիգոր ջան, հրաշալի երգ ընտրեցիր, գեղեցիկ Դաշնամուրի ուղեկցությամբ շատ շատ հրաշալի ստացվեց։ Այստեղ շատ հավանություններ լավ չեմ տիրապետում։ Չէ, հրաշալի է, ես որպես լսող ինձ հաճելի է, որպես ունկնդի շատ հաճելի է լսել։ Գրիգոր ջան, այստեղ հրանտը մի մեկնաբանություն էր գրել, լեզուն 4 տոննա գրել էր Էքինը թե Արուինը։ Պետք է նշենք Էքի Լեզուն է չորտնա, ասեմ Հրանտ ջան, նույն քաշին են Էքի եւ Արուի լեզուներն, ուղղակի Էքինը մի քիչ նեղ եւ երկար։ Տարբերությունը այդ է, քաշերը նույնն են։ Դե, շատ լավ։ Գրիգոր ջան, ուրեմն ասում եմ 4-րդ քճճված զայնափոխված երգին, ավելի շատ արագացված, շատ հայտնի երգիչ, շատ հայտնի երգ։ Վստահ եմ նորից գուշակելու ես այս փուլը դու։ Ես ինչի ցեղը։ Եվ այսպես Գրիգոր ջան, մի բան ասեմ, չես հավատա, ես սիրում եմ քեզ, խոսքերով ավարտեցինք։ Ինչ պատահեց նորից կապերը։ Ում գրեք, ինձ տեսնում եք այս պահին, ա Գրիգորը անջատվեց։ Փորձենք նորից Գրիգորին միացնել։ Հարգելի ընկերներ, ճիշտ եք մեկնաբանություններում գրել էիք, բայց փորձեք։ Դավիթ ջան, կապերը ինչպես միշտ այսօր։ Կապերը չէ, ուղղակի զանգարեցին էլի։ Մի զանգեք էլի, ժողովուրդ։ Թաթան, ի՞նչ է Թաթան, ես ինչի՞ ցեղոր։ Այո։ Պատասխանը ճիշտ է, Թաթայի գեղեցիկ։ Ինչու ես այսքան գեղեցիկ, մի բան ասեմ, ճանաչ աղջիկ։ Այո, իհարկե։ Ես հիրտը կարծես, ճանաչում եք ես։ Գրիգոր ջան, այս արագացված երգերը քո մոտ գուշակելը շատ լավ է ստացվում, ինչպես սկզբում նշեցիք։ Ես իմանայի, ավելի կվարթացնեի, ափսոս, ինձ մինչև հաղորդումը չէր։ Ես եթե վերջացել արդեն հարցը, ես օրինակ ուզեի էլի երաժշտություն լինել գուշակի։ Չէ, դեռ մեկ երաժշտություն էլ կա, նորից շատ հայտնի։ Իսկ հիմա միացնում եմ հատված ֆիլմից, շատ հայտնի, շատ սիրված ֆիլմից, գլխավոր հերոսներն են Արմեն Ջիգարխանյանը, Երվանդ Մանարյանը եւ Ստեփան Հարությունյանը։ Այս միակ ֆիլմն է, որ Մհեր Մկրտչյան այստեղ չի խաղացել։ Ես ոնց որ իմացա։ Խնդրեմ։ Հարսնացին Հուսիսից։ Ոչ, Ստեփան Հարությունյանը Հարսնացին Հուսիսից ֆիլմում չի խաղացել։ Չէ, ճիշտ ասած Ստեփան Հարությունյանի ես չի իմացա ով, ես կասեմ, լավ, քանի որ խոսքը եկել է, ասեմ, նոր կմիացնեմ ֆիլմը։ Տաքսի ֆիլմը թատրոնը տեսել ես։ Տաքսի մեջ Տաքսու պարկի տնօրենը
Ստեփան Հարությունյանն է։ Իմացած որ դերասանի մասին խոսքը։ Կարպ Խաչվանկյանի հետ որ խաղում ես, ի՞նչ անեմ այս ճամպրուկն ուր դնեմ։ Նվագախմբի տղաների մեջ էլ է խաղում Ստեփան Հարությունյանը, շատ հայտնի թատրոնի եւ կինոյի մեր դերասաններից է Գրիգոր ջան։ Հիմա միացում եմ իր նաև խաղում է Արա Բաբաջանյանը, Արնո Բաբաջանյանի տղան, որը հասացի հյուսիսի մեջ եւ երկու մեր արտակի կերպար։ Նույնպես խաղում է այս ֆիլմում։ Այդա իմաց։ Այդա իմաց։ Միացում եմ այս Անդրեն Սորակալենք։ Ներսու։ Քո դինասենք մո։ Դինասենք, ոմոջո։ Սորակալա Թաթուջա։ Միրոֆե։ Սյուրպի։ Նարինք բերին մեր տունը։ Ես շատ կարևոր հատված ես, հա, այս ֆիլմի։ Ալո։ Ալո։ Այս հայտնի, այ ես շատ է ֆիլմում։ Գրեթե բոլորն ովքեր այս ֆիլմը սիրում են, դիտում են, այս հատվածի վրա շատ են դիտաղում, շատ հրաշալի մաս է, որ Երևան Մանարյանը։ Այդ Երևանը չէ՞ կլներ երևի։ Այո, Երևան Մանարյանն է պատասխանը հրախոսին եւ ալո, այսպեսի ինչեր անգությամբ։ Մեզ ընկերները հուշում են, որ Փիլոյանի մասին էր խոսքը, տաքսի-տաքսի թատրոնի մեջ, ընկեր Փիլոյանի մասին էր։ Հա, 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 հա։ Ճանաչեցիր։ Այս ֆիլմը տեսել ես, Գրիգոր ջան։ Անկեղծ ասեմ, երևի տեսել եմ, բայց այնպես չէ, որ հիմա կարամ հիշեմ։ Երևի չկա այնպես կինո, որ տեսած չեմ հայկական, բայց կինոներ կա, որ շատ ավելի միշտ կարող ես դաժե այս նույնիսկ հիմա տես դիտել ավելի քան հա այո։ Գրիգոր ջան, քանի որ չգիտես, չես կարողանում իմանալ, որ ֆիլմի մասին է, ես ասեմ, խո մրցույթի են գնում խոհարարները։ Հրաշալի ֆիլմ, հրաշալի, եթե չես դիտել, հնարավոր է։ Խորտ կտա անպայման, անպայման դիտես։ Հրաշալի, հրաշալի ֆիլմ է։ Մեր խոհարարները, այսպես ասած, գնում են Մոսկվա մրցույթի մասնակցելու եւ զբաղվում են ամեն ինչով, բացի խոհարարությունից։ Հրաշալի ֆիլմ է Երևան Մանարյանի, Արմեն Ջիգարխանյանի եւ Ստեփան Հարությունյանի մասնակցությամբ։ Ես շատ եմ սիրում այս ֆիլմը եւս, եւ ամեն անգամ, երբ հանդիպում է, բաց չեմ թողնում։ Հրանտ ջան, ասում Հրանտ, Հրանտը ամստվեց։ Գրիգոր ջան, ուրեմն վերջի հարցն եմ ուղում։ Այս հարցին չպատասխանելու դեպքում, եթե չպատասխանես այս հարցին, երկելու ես իմ ցանկությամբ, իսկ եթե պատասխանես, ես եմ երկելու քո ասած, երկելու եմ քո ցանկությամբ ինչ որ մի երկ։ Շատ լավ։ Այնպես որ փորձիր գուշակել ամենադաժան հարցը։ Այնպես ուզում եմ։ Դավայ։ Դավիթ, մինչև ասելը մի բան, եթե ուզում հասկանամ, եթե նաուշնիկները չէ, խոհանեմ այնպես լինի, զայր։ Չէ։ Չնայած iPhone-ները զայրեր ունեն։ Զայրերքի խնդիր ունեն ուղակի iPhone-ները այդ ավարտը։ Ինչքան կդիմանաս, մեզ քիչ է մնացել, մոտ մի 10-15 րոպե։ Փորձենք, լավ, մի այս հարցն էլ ասեք։ Ուրեմն Ալբերտ Էյնշտեյնին ինչ անաչում ես։ Վստահ եմ լսել։ Իսկ դու գիտես Ալբերտ Էյնշտեյնը դեռահաս տարիքում երիտասարդ հասակում ինչ երաշտական գործիքի վրա է սիրել նվագել։ Ինչ երաշտական գործիք է նվագել։ Ասեմ, հա։ Հո, պետք է գուշակես, եթե գիտես։ Այս թվաց էլ ինչ-որ բան ես ասում։ Չէ, այդքան է հարց, ինչ երաշտական գործիքի վրա է սիրել նվագել երիտասարդ տարիքում Ալբերտ Էյնշտեյն։ Լավ, փորձեմ այսպես գիտար։ Հուշման կարգով ասեմ, որ կապ ունի հարցնացին Հուսիսից ֆիլմի հետ ինչ-որ մի հատված այդ երաշտական գործիքը, եթե շատ ես դիտել հարցնացին Հուսիսից ֆիլմը, մի անգամ ուշակես, մի անգամից կիմանաս, որ երաշտական գործիքի մասին է խոսքը։ Մի ոպե։ Ես քեզ ավելի խճճեցի երևի, հա, քան ոքսեսի։ Չէ, մի ոպե, մի ոպե, մի ոպե։
Դաշնամուր։ Ոչ։ Եվս մեկ սխալ պատասխան, այդ հնչյունների ներքո խնդրում եմ, ինչ ես ես։ Սխալ է Դաշնամուրը։ Իհարկե սխալ է, իհարկե։ Ե, ո՞նց։ Այո, Ալբերտ Էյնշտայնը տունը փոքր էր եւ Դաշնամուրի տեղ չկար։ Ֆիգոր ջան։ Դե մեկ էլ գիտար պետք է լինի, գիտարը լավ չկա, ոչ պետք է լինի։ Ո՞նց ես ծրեցիր սխալ պատասխան ես։ Գոկոր ջան։ Երեք սխալ պատասխան հնչեցրեցիր Գրիգոր ջան։ Հարցացին Հուսիսի Որովհետեւ ֆիլմում, որովհետեւ ասում է։ Չափահաս մարդը որ այդպիսի արկադերի վերաբերմունք ունի ջութակի նման ազգվագույն գործիք։ Ջութակի։ Ես կեզ հուշեցի աղեր, ես կեզ հուշեցի, հրաշալի հուշում էր, միակամից պետք է գուշակեիք։ Դե գիտար ասեցի, հիմա ջութակ եղավ, ի՞նչ։ Այսկականից։ Հրաշալի, հրաշալի էր, ուրեմն։ Շատ, շատ, հա։ Գրիգոր ջան, պետք է երկես երկիմ ցանկությամբ։ Եվ մեր ընկերները գրում են ուղղակի անհարմար է, անթատ պետք է այսպես կրանա, որպեսզի մեկնաբանությունները կարդամ, բայց քանի որ ժամանակը ասեմ Գրիգոր ջան, ինչ եմ ցանկանում լսել։ Հետաքրքիր է, կուզեի լսել Զաքարյանից, ինչ երգ ունես քո երգացանկ։ Աշուկ Զաքարյան։ Այդի արին գիտես, եթե չէ, ցանկանաս։ Ղարաբաղի զմրուխ թավքերից տոտոնանությունը։ Հա, նորմալ է։ Հա։ Յարիս բարև տարեկեն։ Մի փոքր հատված։ Այս առավոտ Գերեսկուհուն են մեր, այստեղ ճիշտ ասած, ես փորձում եմ լորված, հա, այն է լորված սարերին, աչքս ճամփից սիրտս կարոտ իմ յարին, Գերեսկուհուն են մեր լորված սարերին, աչքս ճամփին սիրտս կարոտ իմ յարին, արևտարեք, բարևտարեք, կյանքս տարեք իմ յարին, Ղարաբաղի զմրուխ թավքեր, կյանքս տարեք իմ յարին, տարեք, բարև տարեք, կյանքս տարեք իմ յարին, Ղարաբաղի զմրուխ թավքեր, կյանքս տարեք իմ յարին։ Բրավո, հրաշալի, հրաշալի կատարեցիր Աշուկ Զաքարյանի հրաշալի գլուխ գործոցներից մեկը, Գրիգոր ջան։ Շատ, շատ գեղեցիկ է։ Շատ հետաքրքիր է, Դաշնամուրի նվագակցությամբ է, ավելի քան ցակապելով, բնականաբար ավելի հետաքրքիր գեղեցիկ է լսվում։ Ըստ Անջատեցիր ականջակալներդ։ Անջատեցիր ականջակալներդ։ Չէ, դա արձագանքում է եւ Չէ, դա արձագանքում է եւ աղմուկ է վերում։ Խնդրում եմ միացնես Գրիգոր ջան։ Այդ մա լավ է, ինչպես այն հայտի խոսքում կա, ձենա բերում, որ նաշնիկներն անջատում ես ձենա բերում, Գրիգոր ջան։ Անկեղծ եւ ինչ մնաց մեզ, Դավ ջան։ Մեզ մնաց մի երգ եւ մի ֆիլմ։ Հիմա միացնում եմ երգի հայտնի, որ պետք է գուշակես երգչի ձայնը։ Որսի։ Դե, սպիտակսի այկո։ Ոչ, ոչ,
Ոչ. Բայց հա մի սիրուշոն երևի կլինի կամ ոչ, սա cover տարբերակ չէ։ Հա, դա հա բա ոնց։ Այս երկը միջև սպիտակցի հայկոն։ Հանդիպակացուներում մեկ ուրիշ երկիչ։ Իմ սերն եմ ես, Սուսուրիկը չի։ Ոչ, շատ հայտնի, շատ հանուն է սաթի։ Ես որ մրսում եմ Աստված մի ճապատում Հա Ալոյան Ապրես Արմեն Ալոյանի մասին էր խոսքը Գրիգոր ջան Պաստորեն Դե ամեն դեպքում չգիտեմ ես ավելի հիշում եմ Հայկոյի կատարումը Այո այո ավելի հայտնի էր Հայկոյի կատարումը բայց Արմեն Ալոյան արդեն երկել էր այս երգը եւ բավականին ճանաչում էր գտել Գրիգոր ջան միացնում եմ Պաստորեն մեկը հրաշալի արդյունք է, հրաշալի արդյունք է, անկես կամ ես էի երկերը շատ հայտնի դրել կամ դու շատ լավ ես կարողանում գուշակել։ Եվ վերջի ֆիլմից հատված, որը պետք է գուշակես, ասեմ, այս ֆիլմի գլխավոր դերակատարներն են Մհեր Մկրտչյանը, Վերչալույս Միրիջանյանը, եթե ճիշտ եմ հիշում անուն հասկանունը, խոսքը հին օրերի երգի եւ հարսնացուն հուսիսին Արուս Արուսի մասին է, Վերչալույս Միրիջանյանը։ Հա, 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 իմացա, իմացա, իհարկե, իհարկե, իմացա։ Եվ Արմեն Խոստիկյանը, Խորեն Աբրամյանն է խաղում այս ֆիլմում։ Հրաշալի դերասաններ են մասնակցում։ Ֆիլմը ստեղծվել է 1983 թվականին, եթե քեզ դա ինչ-որ բան կարող է ասել, ես միացնում եմ Չի մերժի։ Հատված։ Մի խոսքով եթե չ, դու կարծիք ես էլ ասեցի։ Ես քելի ոնց ավ ինձ իշել եք Սակուրան ճիշտ ասած կորնե շաբաթը հա մտա ոխսի կան արձան անեք մեր ուրենի տան գարվել մասին ո գիտե հա գիտե մեծեք նամ դասը մեծեք հիմա այդ մարդը տուն սարկելու իրավունք ունի անպայման տանում են տանեն պելմեն ֆոնչկա էսկա էսկա քշված են մելի դու շատ լավ են անում որ տանում բերում են յա դիտուք սակոյի տեղը չգիտե սակոն ձերբած երեխան չի Գրիգոր ջան հուսով եմ այս հաղորդումից հետո դու բոլոր այս ֆիլմերը միացնելու ես սկզբից ինչեւ վերջ նայես անկեղծ ես էլ միացնելուց այս հատվածները մոռանում եմ որ ուղի եթերում ենք եւ կլանված նայում եմ ֆիլմը եւ հետա ախեն հետաքրքիրա որ բավական Պաստոր են ինձ թվում է նորից զանգեցին Գրիգորին Գրիգորի կապը ընդհատվեց փորձենք հասկանալ եթե անջատվել է նորից միացնենք Գրիգոր ջան Եվ փորձենք նորից միանալ Գրիգորին։ Արգել ինքներ մոտ մի 5 րոպե մնացել մեզ։ Մենք ավարտում ենք ինքներին միանալու համար, շուտով կապ կհաստատենք Գրիգորի հետ, որպեսզի վերջացնենք մեր հաղորդումը։ Հուսով եմ հետաքրքիր անցավ։ Խնդրում եմ մեկտաբանություններում գրեք հետաքրքիր էր, լավ ժամանակ անցկացրեցինք միասին։ Որպեսի հասկանանք, քանի որ այս ամեն ինչը նույնպես ձեզ համարել է, որպեսի դուք էլ լավ ժամանակ, հետաքրքիր ժամանակ անցկացնեք։ Ինձ թվում է զանգել են Գրիգորին նորից, ուղիղ եթեր է, ամեն ինչ հնարավոր է, և փորձենք հարգելի ընկերներ միանալ Գրիգորին չկար իրերի դրա համար անջատվեց շատ հնարավոր է լուսինա լուս ջան հնարավոր է որ դրա խնդիրը լինի
Անկեղծ ասած մենք ավարտել էինք մեր արդեն փուլը։ Չգիտեմ, սպասենք Գրիգորի վերադարձին, թե չսպասենք Գրիգորի վերադարձին, ավելի ճիշտ չգիտեմ, եթե հեռախոսի ակումուլյատորը նստեց եւ դրա համար անջատվեց, փորձենք հասկանալ, մի ոպե կսպասենք Գրիգորին, եթե Գրիգորը չմիանա։ Շնորհակալ եմ, Ընկերներ ջան, որ գրում եք ձեր կարծիքները լայվաշարի մասին։ Շնորհակալ եմ ամեն մեկնաբանության համար։ Այ, փորձենք հասկանալ Գրիգորը կմիանա մեզ։ Ես ամեն դեպքում ցանկանայի, որպեսզի Գրիգորը միանար եւ իր կարծիքը հայտներ։ Կարմեն Հուրչյան ջան, ամեն հաղորդման ընթացքում փորձում եմ գտնել երաշտական մի տեսակ, որպեսզի մեր հյուրերը կարողանան գուշակել։ Ես մտածում եմ Գրիգորը լսած չի լինի ավելի շատ այդ երկերը, քանի որ ես ինքս հանդիսանալով աշուղական երկերի կատարող շատ քիչ եմ լսում այսպիսի երկեր։ Եթե միացնեմ աշուղական երկեր, Գրիգորը մի անգամից գուշակելու էր ովքեր են երգում։ Դրա համար փորձեցի մի փոքր Գրիգորից հեռու, Գրիգորը միացավ մեզ, փորձը միացնել, դրա համար եմ ընտրել այդ երաժշտական ուղղվածությունը, որպեսզի Գրիգորը չկարողանար գուշակել, այն էլ հակառակ։ Ես ձեզ հետ կհանդիպեմ, ինչ ասում եք։ Տեսնենք Գրիգորը ինչ ասում է։ Հիմա ձենը փաստորեն կա, դավիթ է։ Այո, դա ֆիքսված է։ Բայց անկեղծ ասած, առաջի դեպքում ինչ-որ ուղիղ առանձնական ձեռքալ եմ եղել։ Ես ականջակալներով եմ եղել, ոչ մի աղմուկ չի եղել։ Հիմա նորմալ է, ասել դիքա։ Համբերենք։ Լավ կլինի, կարծում եմ։ Հիմա ուղվեց, հիմա կարկավորեց, աղմուկը վերացավ։ Եվ ես ուղղակի այսպես ամեն դեպքում 3% զարդկա է հիմա վերցրե ու լավ չլինել էս ամիք չէ։ Գրիգոր ջան, խնդրում եմ, մենք վերջացրեցինք մեր խաղը ամեն դեպքում, մեր ամբողջը, դու գերազանց հանդես եկար, այսպես ասած, թե հարցերի, թե ֆիլմերը չգուշակեցիր, 5-ից 1-ը գուշակեցիր, բայց ամեն դեպքում երաշտությունները, երկերը լավ, հիմա կարամ գոնե թվարկեմ են սիրածս, ունենք շատ թվարկի սիրածս ֆիլմերը։ Մենք ենք մեր սարեր 0199-ը, Ոսկե ցլիկ, Տետերն ու ծառան, արդեն հայկական ոսկե ֆոնդի ֆիլմերն են բոլորն էլ։ Հա, եւ ամբողջ հայ ազգը սիրում է այդ ֆիլմերը եւ հնարավոր չէ սիրել, որովհետեւ հրաշալի ֆիլմեր են։ Ու Գրիգոր ջան, քանի որ դու ակումուլյատորի հետ կապված խնդիրներ ունես, ճաճատի քո հեռախոսը, խնդրում եմ վերջացնենք եւ քո կարծիքը արտահայտես խաղի մասին, ի՞նչ տպավորություններով ես եւ ավարտենք։ Դավիթ ջան, շատ լավ, իսկականից շատ լավ, բավականին հետաքրքիր է ու ես շատ ուրախ եմ, որ շատ բաներից տեղյակ չէի։ Հա, ես շատ ուրախ եմ, որ շատ բաներից այսպես չփորձեցի հասկանալ ինչ հարցեր ես տալու, ինչ ես անելու։ Ես այդպես ավելի սիրում եմ, որ մի քիչ ավելի այդպես չիմանալով ասեմ։ Ես չեմ ասում հարապես իմ հյուրերին, այո, ես չեմ ասում իմ հյուրերին։ Շատ է, հենց հետաքրքրությունը դա էր ու կարծում եմ շատ լավ, շատ լավ մտահղացում է ու բրավո քեզ։ Ու շարունակես կարծում եմ։ Շատ երկիշներ, շատ դեր կգան էլի։ Էնպես որ այսօր սիրո կսպասենք բոլորին, ովքեր ցանկանան։ Իհարկե, շատ լավ է։ Շնորհակալ եմ մեր հետևորդներին, ովքեր այսօր 1 ժամ, ժամից ավել հետևեցին։ Դա եմ ուզում հարցնել, որ քեզ ասեցի 1 ժամ մի փոքր ավելի, դու մի պահ զարմացար, քեզ տված շատ է, բայց հա, իրոք։ Անկեղծ ժամանակ այնպես արագ է անցնում, որ նույնիսկ 2 ժամն էլ է քիչ թվում։ Այո, այո։ Բայց քանի որ այսպես է, փորձենք հարմարվել։ Ամեն դեպքում շնորհակալ եմ շատ-շատ քեզանից։ Ես էլ եմ շնորհակալ Գրիգոր ջան, որ չմերժեցիր հրավերս, մասնակցեցիր լայվաշարին։ Հիշեցնեմ ընկերներին, որ հաջորդ 21:30 Facebook-ի ուղի եթերում եւ ով կլինի իմ հաջորդ հյուրը, դուք կիմանաք իմ Facebook-յան էջին հետեւելով։ Ովքեր ցանկություն ունեն, թող ընկերության հայտ ուղարկեն, որպեսզի միշտ տեղեկացված լինեն լայվաշարի մասին։
հերախոսը նորից անջատվեց, բայց խաղն արդեն ավարտվել է։ Շնորհակալություն եմ հայտում ևս մեկ անգամ թե Գրիգորին, թե ձեզ։ Երկեցինք այսօր ձեզ ամենասիկ կապի մեջ։ Եվ ասեմ հաջողություն, կհանդիպենք չորեքշաբթի 21:30 Facebook-ի իմ էջի ուղիղ եթերում։ Շնորհակալություն, հաջողություն բոլորիդ։